Նախորդին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հանդիպել է Ռուսաստանի Դաշնության կառավարության նախագահի տեղակալ, տնտեսական համագործակցության ռուս-ադրբեջանական միջկառավարական հանձնաժողովի համանախագահ Ալեքսեյ Օվերչուկի հետ։ Կողմերը նշել են, որ Ադրբեջանի և Ռուսաստանի միջև ռազմավարական գործընկերության վրա հիմնված բարեկամական հարաբերությունները հաջողությամբ զարգանում են տարբեր ոլորտներում։ Եվ չնայած կորոնավիրուսային համավարակին, 2020 թվականին զարգացել են նաև տնտեսական հարաբերությունները։ Հանդիպման շրջանակներում քննարկվել են 2021 թվականին տնտեսության, էներգետիկայի, տրանսպորտի ու գյուղատնտեսության բնագավառներում Ադրբեջանի և Ռուսաստանի միջև համագործակցության ուղղությունները։ Կողմերը վստահություն են հայտնել, որ երկու երկրների միջև հարաբերությունները կշարունակվեն ընդլայնվել։